Ամերիաբանկը դարձավ Հայաստանի առաջին բանկը, որը ներդրումային հաճախորդներին ընձեռում է ուղիղ մուտք Հայաստանի ֆոնդային բորսայի AMX Trader առևտրային հարթակին My Invest հավելվածի միջոցով։ Այս նշանակալի իրադարձությունը նշանավորվեց բորսական ավանդական զանգի հնչեցմամբ։ Այժմ My Invest-ի օգտատերերը կարող են իրականացնել բաժնետոմսերի և պարտատոմսերի առքուվաճառք անմիջապես իրենց բջջային հեռախոսից։ Հայտերը միանգամից արտացոլվում են AMX Trader համակարգում, ինչը թույլ է տալիս գործարքներ իրականացնել գրեթե ակնթարթորեն։ My Invest-ը Ամերիաբանկի թվային ներդրումային հարթակն է, որը բաց է ոչ միայն հայկական, այլև ավելի քան 30 միջազգային ֆինանսական շուկաների համար, առաջարկելով մուտք ավելի քան 20 հազար ֆոնդային գործիքների՝ բաժնետոմսերից մինչև պարտատոմսեր։ Հայաստանի ֆոնդային բորսայի գլխավոր տնօրեն Հայկ Եգանյանը ընդգծել է, որ ուղիղ կապը AMX Trader համակարգի հետ ստեղծում է նոր մակարդակի փորձառություն թե ներդրողների և թե ֆինանսական կազմակերպությունների համար։ Քանի որ սա առաջին նախադեպն է բանկային համակարգում, երբ որ բանկը հնարավորություն է ընձեռնում իր հաճախորդներին ուղիղ հասանելիություն ունենալ դեպի ֆոնդային բորսա, այսինքն բանկի հավելվածի միջոցով կամ օնլայն բանկի միջոցով տեսնել բորսայի հարթակները, բորսայի էկրանը և իրական ռեժիմով իրականացնել առևտուր։ Նմանատիպ նախաձեռնություն երբևիցե չեն իրականացրել հայաստանյան բանկերը, առհասարակ միշտ Հայաստանի ֆոնդային բորսա հայտերը հաճախորդները ներկայացրել են հեռախոսի միջոցով կամ գրավոր մեյլերի միջոցով, որ իրական ռեժիմով, իրական գների հասանելիություն չի տվել։ Իսկ Ամերիաբանկի արտարժույթային և բրոքերային գործառնությունների գծով համատնօրեն Դիանա Հակոբյանը այս նոր համագործակցությունը բնութագրել է որպես կարևոր քայլ թե բանկի թվային ծառայությունների և թե ընդհանրապես երկրի ներդրումային միջավայրի զարգացման համար։ Սա մեր հաճախորդներին տալու է գործարքների կնքման արագություն, իսկ մենք բոլորս գիտենք, թե շուկաներում գործարքների կնքման արագությունը իրականում ինչքան կարևոր է, երևի ամենակարևոր գործոններից մեկն է։ Նշենք, որ Հայաստանի ֆոնդային բորսայի նպատակն է ձևավորել ուժեղ և արդյունավետ կապիտալի շուկա, որը կդառնա Հայաստանի տնտեսության ֆինանսավորման հուսալի աղբյուր։